Մասնակի 68 թվականին Պրագայում, երբ որ հստակությամբ ներխուժեց Վարշավյան զորքերը, իհարկե դա ավելի շուտ Կրեմլինն էր, հա, սովետականը։ Այն ժամանակ ոչ մեկը չէր մտածի, որ ասենք թե մի 23 կամ 22 տարի հետո խորհրդային միությունը, հա, պետք է ավարտվի, հա, գոյության հարց կար գոյատևելու։ Հիմա խնդիրը հետևյալ, մենք ինչ ենք շահում։ Ես ուզում եմ հասկանամ, Հայաստանի շահը ո՞րն է։ Հայաստանի անվտանգության տեսակետից շահը ո՞րն է, Հայաստանի զարգացման տեսակետից շահը ո՞րն է, ինչ է տալիս, ինչ է տվել և ինչ է տալու մեզ այս խայտառակ արկածախնդրության և ագրեսիային մասնակցելը, չկա այդ պատասխանը։ Ավելին, ամբողջ այս հապկի զորքերի գլխավոր հրամանատարը, ոնց որ ես կարդացի, նշանակվել է Ռուսաստանի օդավազդուշտ դեսանտի ՎԴՎ-ի, հա, դա պատկերացնում եք, չէ՞, դա ինքը ոլորին այլ հարցակողական և բավական լուրջ էլիտար ստորաբաժանում է համարվում զինված ուժերի, որոնց վրա ոչ միայն ինչ-որ ռազմավարական օբյեկտների պահպանությունն, այնտեղ հաստատ նշված է նաև իրավական նորմերի կամ կարգավորումների, հա, ապահովելը, իրենց ներկայությամբ, եթե ոչինչ էլ չանեն, միայն պահպանեն իբր թե, ձեռքերը բացվում է, ուրեմն, ղազախական, ուրեմն, իրավապահ մարմինների, անվտանգության մարմինների, որոնք սկսելու են հետապնդումները, հա, ռեպրեսիաները, լրագրողների, իրավապաշտպանների, քաղաքացիների նկատմամբ, արդեն 2000-ից ավել, հա, ձերբակալ, ինտերնետը ընդհանրապես պարբերաբար անջատ։ Այս ամենի համար դու կրելու ես պատասխանատվություն ընդամենը 70 զինվորով, ես այս եմ ուզում ասեմ։ Դու համաչափ պատասխանատվություն ես կրելու, այնպես ինչպես պատասխանատվություն կրելու է Կրեմլը, ռուսական կողմը, Պուտինը, իր այդ ներխուժման, և նրանք իհարկե էլ բան չունեն, ինվասման, նահանջի տեղ չունեն, արդեն բոլոր կարմիր գծերը, ուրեմն, արդեն անցել են, հա, իրենց պահվածքով, և նրանք պատասխանատվության, անխուսափելի պատասխանատվության են ենթարկվում, բայց դու գնում ես, կանգնում ես մի շարքում, չունենալով, նրանք հասկացանք իրանց շահը, բայց քո շահը ո՞րն է, Հայաստանի շահը ո՞րն է, որն է Հայաստանի շահը անվտանգության տեսակետից, Հայաստանի շահը իր զարգացման տեսակետից։ Հասկանում եք, այսինքն, երբ որ ես ամեն ինչը դնում ես և պատասխանները ոչ թե չկա, այլ խիստ բացասական են, հա, իդեպ ասեմ, որ պարոն Նյանսյան, Պրագայը երբ որ մտցել են, այդեղ ղեկավարությանը չնել հարցրել, ուղղակի ասել են, պետք է մտնենք ու ֆորմալ ասենք, թե չէ ներկար ասենք, թե չէ դեմ ենք բանով, հիմա ֆորմալ առումով, հա, Տոկաևը դիմել է, բայց Տոկաևը ինչի՞ մար որոշեց, հաստատ ինչ-որ մեկ այլ մեխանիզմ աշխատել, որ պետք է մտնենք, պետք է մտնենք, որ Տոկաևը շատ ուզել ա, որ բոլոր դեպքերում ասենք, թե Սոլիդարնոսի ժամանակ, Լեհաստանի ժամանակ, լեհական իշխանությունները այն ժամանակ Յարուզելսկիները այնուամենայնիվ ընդվզեց և չհամաձայնվեց, այսինքն Վարշավայի սովետական զորքերը չմտան բանը Լեհաստան 1978-ից այդ լեհական Սոլիդարնոսի շարժման հայտ ամբողջ ժամանակահատվածում մի 4 տարի քան տևած։ Հիմա բայց այստեղ դու գնում ես մասնակցություն, նորից եմ կրկնում, ու մասնակցությունից հետո ինչ արգումենտներով ես դու աշխարհին ներկայանալու, այսինքն դու մեկ, գիտեք, որ մեկուսացվածությունը, որի մասին մենք խոսում, ինքը քեզ խոցել է դարձնում անվտանգության տեսակետից, ինտեգրման տեսակետից, փոքր պետությունների համար անվտանգության ռազմավարության առումով, հա, նման կլուբի, նման, ուրեմն, մեջ անդամագրվելը ու նման արկածախնդրային գործողությունների մասնակ, շատ ավելի մեծ բացասական ազդեցություն անում հենց փոքր պետության վրա, քան թե այնպիսի պետության, որ ինչպիսին ասենք Ռուսաստանի Դաշնությունն է, որը միջուկային, ուրեմն, տերություն է և փորձում է իր բանը, և միջազգային քաղաքականության մեջ փոփոխություն կատարելու ունակություն ունի, հա, կարող, բայց դու չունես դա, դու չունես, դու ոչ միայն չունես, այլ նաև ռիսկի տակ ես դնում քո անվտանգային լրիվ պարամետրերը, ամենատարբեր բանը, ինչա, բանը, ֆինանսական ներդրումներ, տնտեսական ներդրումներ անելու, հա, Ռուսաստանը, ինքն է սանկցիաների տակ։ Հիմա ես նույնիսկ չեմ էլ բացառում, որ խոսակցություն կգնա, իհարկե սա դեռ լոնորա, արդեն սանկցիաներ կիրառվի հենց այդ գործողությունների հետ կապված, որովհետև նույնիսկ եմ կրկնում, չկա երաշխիք, որ ընդեղ մարդու իրավունքների զանգվածային խախտումներ չեն լինելու, բռնություններ չեն լինելու, սպանություններ չեն լինելու, հետապնդումներ չեն լինելու, իսկ դու
դրանց խրախուսողն ես, դրանց ապահովողն ես, բա դրա այդ թեպետ պատասխանատվության տակ, ասենք թե դու մտնում ես այդ բեռի տակ, հորինված արտաքին ազդանշան, հա, ագրեսիայի կամ չգիտեմ միջամտության բան, ոնց հա դու ելնելու, ես չգիտեմ, սա միակ տարբերակը իհարկե մենում էր, որ նույնիսկ կրկնեմ, ոնց որ բանը Ղրղզստանը ինքը մնաց չեզոք, հա, այո, դու կարող ես ասել, իթարենք, բայց պատկասիք վիճակը ինչ աշճանի է հասել, որ դու չես կարողանում պահես, հա, քո գոնե են հակապաստարկը, որ այ ժողովուրդ ջան, բայց 40 կիլոմետրի ժամանակ անհանգստություն եք, մեկ էլ եմ անհանգստություն արտահայտում, այդքան ու կարող ես բավարարվում, չէ՞, նույնիսկ դա չես կարողանում ասես։